Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Հանրապետության հովտային և նախալեռնային գոտիներում, որտեղ առկա է պտղատուների ծաղկում, առաջիկա 10 օրերին գիշերային ժամերին բացասական ջերմաստիճաններ չեն կանխատեսվում։ Այսօր գիշերը մեր երկիրը դեռևս կգտնվի Միջերկրական ծովից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում։ Ցերեկային ժամերին այդ ցիկլոնը կքայքայվի և նրա ազդեցությունը որոշակիորեն կպահպանվի միայն Հայաստանի հյուսիսային շրջաններում։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ այս պահին հանրապետության տարածքը դեռևս շարունակում է ծածկված մնալ այդ ցիկլոնի հետ կապված տեղումնաբեր ամպերով, սակայն վաղը ցերեկը կդիտվի անպամացության զգալի նոսրացում։ Այսպիսով, այսօր գիշերը շրջանների մեծ մասում, վաղը ցերեկը հիմնականում հյուսիսային շրջաններում սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։ Վաղը ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը երկրի ողջ տարածքում կբարձրանա 2-ից 4 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում Հայաստանի տարբեր հատվածներում։ Շիրակում սպասվում են կարճատև անձրևներ, գիշերը մարզում կդիտվի 1-ից 5, ցերեկը 11-ից 15 աստիճան տաքություն։ Կոտայքում գիշերը սպասվում է անձրև, մարզի լեռնային գոտիներում գիշերային ժամերին կանխատեսվում է 1-ից 4, ցերեկը 12-ից 15, նախալեռնային հատվածներում գիշերը 6-ից 8, ցերեկը 16-ից 19 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է անձրև, ցերեկը կնկատվի տեղումների դադար։ Գիշերային ժամերին մարզում պետք է սպասել 1-ից 4, ցերեկը 11-ից 15 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում կդիտվի կարճատև անձրև և ամպրոպ։ Լոռիում գիշերը կանխատեսվում է 3-ից 6, ցերեկը 15-ից 19, Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 5, ցերեկը 17-ից 21, Տավուշի հովիտներում գիշերը 6-ից 9, ցերեկը 20-ից 24 աստիճան տաքություն։ Արագածոտնում գիշերը սպասվում է անձրև, մարզի լեռնային գոտիներում գիշերային ժամերին սպասվում է 0-ից 4, ցերեկը 12-ից 14, նախալեռներում գիշերը 5-ից 9, ցերեկը 16-ից 20 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում գիշերը սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, ցերեկը կդիտվի տեղումների դադար։ Արարատի նախալեռներում գիշերը պետք է սպասել 5-ից 9, ցերեկը 17-ից 21, Արարատի հովիտներում գիշերը 7-ից 10, ցերեկը 21-ից 23 և Արմավիրի մարզում գիշերը 6-ից 9, ցերեկը 20-ից 22 աստիճան տաքություն։ Վայոց ձորում գիշերը սպասվում է անձրև, ցերեկը կդիտվի առանց տեղումների եղանակ։ Մարզի լեռնային շրջաններում գիշերային ժամերին պետք է սպասել 1-ից 3, ցերեկը 10-ից 14, նախալեռնային հատվածներում գիշերը 7-ից 9, ցերեկը 20-ից 23 աստիճան տաքություն։ Սյունիքում գիշերը սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, ցերեկը կդիտվի տեղումների դադար։ Մարզի լեռնային շրջաններում գիշերը պետք է սպասել 0-ից 3, ցերեկը 9-ից 13։ Նախալեռնային գոտիներում գիշերը սպասվում է 4-ից 7, ցերեկը 19-ից 23 և հովիտներում գիշերը 8-ից 13, ցերեկը 24-ից 28 աստիճան տաքություն։ Երևանում այսօր գիշերը սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, ցերեկը կդիտվի առանց տեղումների եղանակ և միայն երեկոյան ժամերին կրկին քաղաքի առանձին հատվածներում կա կարճատև անձրևի փոքր հավանականություն։ Գիշերը մայրաքաղաքում սպասվում է 7-ից 9, ցերեկը 20-ից 22 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։